Ցույցում բոլորին օրվա խորհուրդն է դեկտեմբերի 1-ի համար։ Բոլոր նշանների մասին։ Խոյեր։ Խոյերի օրը պարզապես հագեցված է։ Կլինեն բազմաթիվ առաջարկներ եւ տեղեկություններ, որոնք կհետաքրքրեն ձեզ։ Մի փորձեք միանգամից 10 բան անել։ Ոչ մեկը չեք ավարտի։ Տղամարդկանց համար խոյերին ավելի շատ աշխատանքային առաջադրանքներ են սպասվում, ինչը նշանակում է ավելի մեծ պատասխանատվություն։ Փորձեք դրանք կատարել արդյունավետ։ Ձեր ջանքերը կգնահատվեն։ Լրացուցիչ գործեր միշտ անցնեք, եթե ներկայումս առողջական խնդիրներ ունեք։ Դա կվնասի ձեզ եւ կարող է բացասաբար ազդել ձեր աշխատանքի որակի վրա։ Կանանց համար այս շաբաթ խոյերը կարող են որոշակի դժվարություններ ունենալ։ Շատ աշխատանքային պարտավորությունների կամ գործուղման պատճառով հարաբերություններում խնդիրներ կլինեն։ Ձեր զուգընկերոջ հետ տարաձայնություններ կլինեն, որոնք դժվար կլինի լուծել։ Փորձեք լինել համբերատար եւ նրբանկատ։ Հեռախոսով վեճեր մի սկսեք։ Խոսեք հանգիստ մթնոլորտում, երբ կարգավորեք աշխատանքային հարցերը։ Անձնական կյանք։ Ովքեր ամուսնացած են, ժամանակն է նոր բան մտցնել հարաբերություններում։ Կիսվեք ձեր զուգընկերոջ հետ այն ամենով, ինչը հուզում է ձեզ։ Ժամանակն է կրկին վառելու ձեր միջև կայծը, այն հավանաբար բոլորովին մարել է։ Ավելացրեք խաղեր ձեր հարաբերություններին, սիրախաղ արեք։ Դա կարող է փոխել ձեր հարաբերությունները դեպի լավը։ Ֆինանսներ։ Խոյերը շատ նոր հնարավորություններ կունենան գումար աշխատելու համար։ Իրականացրեք հին գաղափարները, դրանք կարող են աշխատել։ Եթե որոշել եք բիզնես բացել, ապա այն պետք է դառնա եկամտի կայուն աղբյուր։ Դադարեք գնալ հոսքի հետ, վերցրեք ամեն ինչ ձեր ձեռքը։ Դուք բավականաչափ փորձ ունեք սկսելու համար, մնում է պարզապես սկզբնական կապիտալը։ Մտածեք, թե ով կարող է օգնել ձեզ այս հարցում։ Պետք է ավարտեք ձեր բոլոր կարևոր գործերը մինչև ժամը 17:00։ Ձեր հաջողակույն է մանուշակագույնը։ Ցուլեր։ Ցուլերին բուրըն օր է սպասվում։ Կան մի քանի բաներ, որոնք դուք պետք է անեք, որոնցից մի քանիսը ձեզ դուր չեն գալիս։ Շփման առումով այսօր ամեն ինչ լավ է, ավելի հեշտ կշփվեք ձեր շրջապատող մարդկանց հետ։ Մլարված հարաբերությունները շտկելու հնարավորություն կունենաք։ Եթե առաջադրանքներ ունեք, կարող եք հույս դնել օգնության վրա, անպայման օգտվեք դրանից։ Այսօր ձեռնպա մնացեք ծախսերից, գնումները բավարարվածություն չեն բերի։ Տղամարդկանց համար այսօր ցուլերը այնքան բաներ կհասցնեն, որ չեք սպասում անգամ ինքներդ ձեզանից։ Դուք կկարողանաք բանակցել բծախնդիր հաճախորդների հետ եւ խոստումնալից պայմանագիր կնքել։ Կեսօրից հետո հանգստացեք, որպեսզի չհոգնեք։ Կանանց համար ցուլերը կազատվեն հին վախերից։ Մի տարվեք նրանց վրա, նրանք այլևս իշխանություն չունեն ձեզ վրա։ Ձեր էմոցիոնալ վերելքը ձեզ ոգեշնչում կտա զարդարել ձեր տունը։ Նայեք տան դեկորի ներկայիս տրեններին, ընտրեք այն, ինչը ձեզ ներդաշնակության զգացում է տալիս։ Անցկացրեք լավ երեկո ձեր լավագույն ընկերների շրջապատում։ Անձնական կյանք։ Ոմանք ռոմանտիկ հանդիպում կունենան։ Մի զարմացեք, եթե ձեզ արտասովոր բան առաջարկեն։ Մի հապաղեք, ժամանակն է նվաճելու նոր հորիզոններ։ Միասին դուք կբացահայտեք մի նոր անհայտ բան։ Դա կամրապնդի ձեր կապը։ Ֆինանսներ։ Ցուլն ունի բոլոր հնարավորությունները խոշոր ընկերությունից դրամաշնոր կամ նվիրատվություն ստանալու, նոր բիզնես բացելու համար։ Եթե ձեր գաղափարը յուրահատուկ է, ժամանակն է այն կյանքի կոչել։ Գրեք բիզնես պլան ճշգրիտ հաշվարկներով։ Ձեռք բերեք բիզնես կապեր ձեր նպատակների համար։ Ներկա աշխատանքի վայրում ամեն ինչ ամփոփող է։ Բոնուսներ կամ տուգանքներ չեն սպասվում։ Առողջության վերաբերյալ կարող եք դժվարություններ ունենալ հստակ արտահայտվելու համար։ Կարող եք մի փոքր շփոթված լինել։ Պլանավորեք ձեր կարևոր գործերը առավոտյան ժամը 10-ից մինչև 11-ը։ Ձեր հաջողակույնը վարդագույնն է։ Եկվորյակներ։ Եկվորյակների հմտություններն այսօր չափազանց անհրաժեշտ կլինեն ընթացիկ հարցերը լուծելու համար։ Պետք է արագ արձագանքել եւ ակնթարթային քայլեր ձեռնարկել։ Մտածելու ժամանակը գործնականում չի մնա։ Մի մոռացեք, որ տանը նույնիսկ խնդիրներ ունեք, որոնք պետք է լուծվեն առաջիկա օրերին։ Նախապես պատրաստեք այն ամենը, ինչ ձեզ հարկավոր է։ Ուշադրություն դարձրեք ձեր քնին։ Այժմ դուք պետք է բավարար չափով քնեք։ Դուք պետք է կենտրոնացած լինեք։ Տղամարդկանց համար եկվորյակների մոտ ամեն ինչ ձևավորվում է այնպես, որ նրանք ստիպված կլինեն շտապ լուծել բիզնեսի հարցերը։ Եթե նախկինում դրանք կարելի էր հետաձգել, ապա այժմ կոնկրետ գործողություններ են անհրաժեշտ։
Ստացեք ձեր գործընկերների աջակցությունը, դա ձեր ընդհանուր շահերից է բխում։ Մի շեղվեք նոր գործերով, իրավասու որոշումը ապագայում ավելի մեծ շահույթ կտա։ Կանանց համար, դուք բազմազան եք և դա ձեր հմայքն է։ Հնարավոր են կենցաղային փոքր վթարներ, վնասվածքներ, զգույշ եղեք տեխնիկայի հետ։ Անձնական կյանք, օրվա էներգիան երկվորյակներին հնարավորություն է տալիս որոշում կայացնել անձնական հարաբերությունների հետ կապված։ Հանգստացեք և միամաչեք։ Պայծառություն բերեք առօրյա կյանքում, միասին ինչ-որ անհավանական բան արեք։ Միայնակները սիրավեպի հնարավորություն կունենան, բայց դա երկար չի տևի։ Սա ձեզ չի վշտացնի, բաժանվելիս շատ չեք անհանգստանա։ Ֆինանսներ. Երկվորյակներին խորհուրդ է տրվում գնումներ կատարել ընտանիքի համար։ Նվիրեք հաճելի նվերներ ձեր սիրելիներին։ Մի խնայեք դրանք։ Մի մոռացեք նաև ինքներդ ձեր մասին։ Դուք կարող եք միասին ժամանակ անցկացնել զվարճանքի կենտրոնում կամ գնալ թանկարժեք ռեստորան։ Բարենպաստ ժամանակ է կենցաղային տեխնիկա գնելու համար։ Ժամը 15-ից մինչև 16:00 հիանալի է կարևոր գործեր կատարելու համար։ Ձեր հաջողակ գույնը դա դեղինն է։ Առողջության հետ կապված մի փոքր լարվածություն կարող է ունենաք և շատ դյուրագրգիր կլինեք։ Խեցգետիններ. Խեցգետիններին մեծ փոփոխություններ են սպասվում մասնագիտական գործունեության մեջ։ Դուք ծանրաբեռնված կլինեք աշխատանքով, հարմար ժամանակ է գործնական բանակցությունների և անշարժ գույքի գործարքների համար։ Ովքեր սովորում են, ապա պետք է առաջադրանքները ժամանակին կատարեք։ Պայմանավորվեք ուսուցիչների հետ, եթե ժամանակ չունեք աշխատանքն ավարտելու համար։ Տղամարդկանց համար պատվերների ծավալը կավելանա, սակայն հանգամանքներն այնպես կլինեն, որ նրանց դիմաց վճարում կստանաք շատ ավելի ուշ։ Մի հակասեք ձեր գործատուի հետ։ Կատարեք հրահանգները բարեխղճորեն։ Դուք լավ հարաբերությունների մեջ եք, մի փչացրեք դրանք։ Ընտանեկան կյանքում ավելի շատ պատասխանատվություն վերցրեք ձեր վրա։ Վերջերս դուք հեռացել եք տնային գործերից։ Ձեր ընտանիքն օգնության կարիք ունի։ Կանանց համար օրը կոգեշնչի նոր ձեռքբերումների հասնել։ Կցանկանաք սպորտով զբաղվել և հրաժարվել սխալ ուտելու սովորություններից։ Ամեն ինչ արեք դանդաղ, որպեսզի ձեր հոգեկանը չտուժի հանկարծակի փոփոխություններից։ Ձեր մտերիմները կաջակցեն ձեզ ձեր ջանքերում։ Եթե դուք հետաքրքրված եք միասին առողջ կերակուր պատրաստելով, ապա ավելի հեշտ կլինի սկսել առողջ ապրելակերպ։ Անձնական կյանք։ Այսօր խեցգետինները պետք է անջատեն հեռուստացույցը, ոչ թե տանը ընթրիկ պատրաստեն, այլ զուգընկերոջ հետ ժամանակ անցկացնեն նոր անսովոր վայրում։ Պետք չի առաջին ժամադրության գնալ նոր ծանոթի հետ, հավանաբար դա ձեզ կհիասթափեցնի։ Ձեզ հարազատ հոգի է պետք, բայց ցավոք ձեր միջավայրում դեռ հարմար տարբերակ չկա։ Ֆինանսներ. Խեցգետինները պետք է քրտնաջան աշխատեն, մտածեք, թե ինչպես կարող եք խնայել ձեր ամենօրյա կարիքները։ Իրավիճակը շուտով վերադառնա բնականոն հունին, բայց վաղվան պետք չէ սպասել։ Ձեր բարենպաստ գույնը դեղինն է, իսկ ժամը՝ գիշերը 23:30-ից մինչև 00:30 րոպեն։ Առյուծներ. Առյուծները եղեք հավաքված և աշխատասեր։ Մի վատնեք ձեր ուշադրությունը շեղող բաների վրա։ Այսօր հնարավոր կլինի արագ լուծել բոլոր հարցերը, եթե ամբողջությամբ նվիրվեք դրանց։ Մի վստահեք նոր ծանոթությունների առաջին տպավորությանը, դուք պետք է ավելի լավ ճանաչեք մարդուն, նախքան համատեղ նախագծեր սկսելը։ Երեկոյան ժամանակ անցկացրեք ձեր շրջապատի հետ, կտրվեք գործերից։ Տղամարդկանց համար արդյունավետ և հաջողակ օր է, դուք նույնիսկ ժամանակ կունենաք օգնելու ձեր գործընկերներին իրենց առաջադրանքներում։ Դրա դիմաց դուք կարող եք ապավինել նրանց օգնությանը։ Ձեր գաղափարի համար ներդրող կգտնեք, գուցե նա դառնա ոչ միայն հովանավոր, այլ նաև բիզնես գործընկեր։ Երեկոյան չպլանավորված հանդիպում է սպասվում հին ծանոթի հետ, աշխատավայրում երկար մի մնացեք։ Կանանց համար, այսօր ձեր ճկուն միտքն ու զարգացած ինտուիցիան գլուխ կհանեն ցանկացած առաջադրանքից։ Դուք նույնիսկ կարող եք այնպիսի բաներ անել, որոնք նախկինում երբեք չեք հանդիպել։ Հնարավորության դեպքում գործարքներ կնքեք և պայմանագրեր կնքեք օրվա առաջին կեսին։ Այսօր ճանապարհորդելը շատ դրական էմոցիաներ կբերի ձեզ։ Հավանաբար երեկոյան ռոմանտիկ ժամադրություն կունենաք։ Անձնական կյանք. Առյուծներն իրենց զուգընկերոջ մեջ կբացահայտեն բնավորության նոր գիծ, որի մասին նրանք տեղյակ չէին։ Եթե նույնիսկ մի քանի տարի միասին էիք, դա ձեզ համար անսպասելիորեն կբացահայտեք։
Սա ձեզ կուրախացնի և կստիպի ձեզ նորովի նայել ձեր սիրելիին։ Նման փոփոխությունները անկասկած դրական ազդեցություն կունենան ձեր հարաբերությունների վրա։ Ֆինանսներ, առյուծներ, մի ծախսեք ավելին, քան կարող եք թույլ տալ։ Խորհուրդ չի տրվում վարկեր վերցնել, քանի որ երաշխիք չկա, որ կկարողանաք դրանք մարել։ Դրամախաղում հաղթելու հավանականությունը չնչին է, պետք չէ հույս դնել անսպասելի եկամուտների վրա։ Մտածեք, թե արդյոք գումար աշխատելու այլ ընտրանքային տարբերակներ կան, և աշխատեք այս ուղղությամբ։ Ուշադիր եղեք, քանի որ հնարավոր է աշխատավայրում կամ հասարակության մեջ զայրույթի պորտկումներ լինեն։ Ձեր կարևոր գործերը կազմակերպեք ժամը 12-ից մինչև 13:00։ Ձեր հաջողագույնը շագանակագույնն է։ Հույսեր. Ավելի շատ գործեր կլինեն, քան ակնկալում էիք։ Ստիպված կլինեք որոշ հանդիպումներ և ծրագրված այցեր հետաձգել։ Դուք դրական եք տրամադրված և երեկոյան առանց հոգնելու կկարողանաք գլուխ հանել առաջադրանքների մեծ մասից։ Շրջապատը ձեզ կուրախացնի, ձեզ կօգնեն։ Անձնական հարաբերություններում փոփոխություններ են սպասվում, հավանաբար ձեր զուգընկերը ձեզ կզարմացնի ժամադրության ժամանակ։ Տղամարդկանց համար կույսերը մեծ էներգիա կծախսեն բարդ հարց լուծելու վրա։ Թվում է, թե ամեն ինչ անօգուտ է, բայց ի վերջո հաջողությամբ կկատարեք առաջադրանքը։ Մի մերժեք օգնությունը, եթե այն առաջարկում են։ Այսօր դուք հեշտությամբ կապ կհաստատեք և ընդհանուր լեզու կգտնեք բոլորի հետ։ Հավանական են նոր անձնական ծանոթություններ, երեկոյան տանը մի նստեք։ Կանանց համար ոմանք կցանկանան շփոթեցնել կույսերին և համոզել նրանց ընդունել անբարենպաստ պայմանագիր։ Մի գնեք որևէ նոր բան և մի ստորագրեք որևէ բան առանց փորձառու ընկերների հետ խորհրդակցելու։ Ձեր ուշադրությունը կպաշտպանի ձեզ չարագործների թակարդ ընկնելուց։ Երեկոյան պլանավորեք հանդիպում ձեր զուգընկերոջ հետ։ Ժամանակ անցկացրեք մեկուսի միջավայրում։ Անձնական կյանք, ռոմանտիկայի ոգին ամենուր է գույսերի մոտ։ Ժամանակն է փոխել զգեստապահարանը, վերցնել նոր օծանելիքի բույր, նաև գնաք վարսահարդարման։ Դուք փայլում եք ներսից և ձեր զուգընկերը անշուշտ շուտով կհայտնվի հորիզոնում։ Նայեք ձեր շուրջը։ Ֆինանսներ. Կույսերը պետք է սովորեն գումարը դիտել որպես իրենց ուզածը ստանալու միջոց։ Եթե հասկանաք, որ գումարը միայն գումար չէ, ապա այն ձեռք բերելու համար շատ հնարավորություններ կտեսնեք։ Դիտեք այս թեմայով տրեյնինգներ, կարդացեք տեղեկություններ դրամական հոսքերի հոգեբանության մասին։ Ժամանակն է սովորել նոր տեղեկատվություն և ընդլայնել ձեր գիտելիքները։ Ձեր հաջողակ ժամը 15-ից մինչև 17:00 է, իսկ գույնը վարդագույնը։ Կշարքներ. Մի ստանձնեք շատ գործեր, որոնք չեք կարողանա գլուխ հանել։ Հնարավոր է ուշացումներ լինեն փաստաթղթերի մշակման և հաստատման հարցում։ Սիրելիների հետ հարաբերություններում հավանական են տարաձայնություններ առօրյա հարցերի շուրջ։ Պահպանեք ներքին խաղաղությունը։ Օգնեք ինքները ձեզ հաղթահարել ստրեսը սպորտի, մաքուր ջրի և կանոնավոր շնչառության միջոցով։ Տղամարդկանց համար առավոտյան նշանակեք բոլոր կարևոր հանդիպումները։ Դուք բացառիկ հմայիչ կլինեք և կկարողանաք համոզել ձեր զրուցակցին հասնել ձեր ուզած արդյունքին։ Ընտանիքի անդամներից մեկի մասին լավ նորություններ են սպասվում։ Երեկոյան դուք հոգնած կլինեք և միայն հանգստանալու ցանկություն կունենաք։ Նախապես ոչինչ մի պլանավորեք, արեք այն, ինչ ցանկանում եք տվյալ պահին։ Եթե ցանկանում եք պարկել բազմոցին հեռուստացույցի դիմաց, ուրեմն արեք դա հենց այդ օրը։ Կանանց համար դուք կարող եք դուրս գալ հավասարակշռությունից և կորցնեք վերահսկողությունը մանրուքների նկատմամբ և կորցնեք իրավիճակի վերահսկողությունը։ Կշարքները պետք է տրամադրված լինեք դրականին, այդ դեպքում բազմաթիվ հնարավորություններ կբացվեն։ Օրվա ընթացքում բավականաչափ հանգամանքներ կլինեն, որոնց դեպքում անհրաժեշտ է որոշում կայացնել։ Վստահ եղեք ձեր գործունեություններում, ձեր գործողություններում, եթե որևէ բանում կասկած ունեք, հաղորդակցեք ձեր տնորենի հետ։ Երեկոյան սպասեք հաճելի անակնկալի։ Անձնական կյանք, ձեր հարաբերություններում փոփոխություններ կլինեն։ Ձեր անձնական տարածքի հետ կապված։ Միգուցե սահմանները կփլուզվեն և դուք կսկսեք էլ ավելի վստահել միմյանց և սկսեք համատեղ բյուջե։ Կամ ընդհակառակը կսառեք միմյանց հանդեպ ու երևակայական պատեր կկառուցեք։ Կշարքների համար ամեն ինչ կախված է միայն հանգամանքներից։ Ֆինանսներ. Կշարքները հոգնել են մշտական վարկերից ու պարտքերից։ Դուք երազում եք ֆինանսապես անկախ մարդ դառնալ, ամեն ինչ հնարավոր է։ Դուք կկարողանաք ազատվել վարկի կապանքներից և նույնիսկ ներդրումներ կատարել բաժնետոմսերում կամ նոր բիզնեսում։
Օրվա հաջողակ ժամը 12-ից մինչև 13:30 րոպեն է։ Հաջողակ գույնը՝ էլեկտրիկ կապույտը։ Առողջության հետ կապված փորձեք խուսափել այնպիսի հարցերից, որոնք ձեզ բարկություն, անհանգստություն կամ դեպրեսիա են առաջացնում։ Կարիչներ. Ձեզ համար բարենպաստ օր է, շփման համար։ Կկարողանաք լուծել հարցեր, որոնցում որոշիչ դեր է խաղում մարդկային գործոնը։ Հավանաբար կարիերայի աճի հեռանկարներ կլինեն։ Քննարկեք ղեկավարության հետ առաջ խաղացման կամ վերապատրաստման հնարավորությունը։ Այսօր հնարավոր կլինի վերականգնել հարաբերությունները հարազատների հետ, որոնց հետ ընդհանուր շահերի պատճառով կոնֆլիկտ է եղել։ Ինքներդ կատարեք առաջին քայլը և պայմանավորվեք։ Տղամարդկանց համար այսօր կարիչներին համառություն և կոշտություն կպահանջվի։ Այս հատկությունները կօգնեն ձեզ հաղթահարել հիմնական խնդիրները և հասնել ձեր ուզածին։ Դուք հեղինակություն կլինեք ուրիշների համար։ Ուշադիր եղեք, թե ինչ եք խորհուրդ տալիս, որպեսզի կարողանաք իսկապես օգուտ տալ ձեր գործընկերներին և սիրելիներին։ Երեկոյան զվարճալի կլինի ընկերների շրջապատում հանգստանալը, իսկ տանը ձեզ հետաքրքիր նորություններ են սպասվում։ Կանանց համար, կարիչներ, այսօր հատկապես զգույշ եղեք աշխատանքային հարցերում, ձեր շրջապատի մարդիկ ցանկանում են իրենց որոշումների պատասխանատվությունը դնել ձեզ վրա։ Փորձեք խորհուրդներ չտալ, դրանք կընկալվեն որպես գործողությունների անմիջական ուղեցույց։ Երեկոյան զբաղվեք ձեր սիրելի ստեղծագործությամբ, զբաղվեք նաև ձեր գեղեցկությամբ, այցելեք գեղեցկության սրահ։ Անձնական կյանք, եթե երկար ժամանակ միայնակ եք, ապա հիմա փոփոխությունների ժամանակն է։ Դուք հոգնել եք ձեր նախկին հարաբերություններից և ապաքինվում եք ցավալի բաժանումից հետո։ Այժմ պատրաստ եք նոր սիրո։ Մի վախեցեք ծանոթանալուց և նորից զգացողություններ ապրելուց։ Ստեղծեք հարաբերություններ ազնվության և վստահության վրա, որպեսզի չընկնեք անցյալի սխալները։ Կարիչներին կհաջողվի ամուր միություն կառուցել։ Ֆինանսներ. Կարիչները գտնվում են անորոշ վիճակում։ Դուք պետք է ավարտին հասցնեք բոլոր նախագծերը, հակառակ դեպքում կկորցնեք ձեր հիմնական բիզնես գործընկերների վստահությունը։ Բայց մի հուսահատվեք, կապերի կորուստը ձեզ համար հզոր խթան կհանդիսանա և դուք նոր հնարավորություններ կբացեք։ Ընտրությունը ձերն է՝ բարձրանալ կայուն աշխատանքի կամ անկման միջոցով։ Օրվա կարևոր ժամը 17-ից մինչև 18:00-ն է։ Գույնը՝ մոխրագույնը և արծաթը։ Խուսափեք ստրեսից և լարվածությունից խանութում և աշխատավայրում։ Աղեղնավորներ, հետևեք տիեզերքի հուշումներին։ Հնարավորություն կունենաք իրականացնելու վաղեմի ծրագրերը։ Սպասեք օգնության ընկերներից, ովքեր նախկինում ձեր գաղափարի իմաստը չէին տեսնում։ Միասին դուք անչափ նոր և օրիգինալ բան կանեք։ Այսօր սիրահարներին սպասվում է անմոռանալի երեկո, լի անկեղծ զգացմունքներով։ Հնարավոր են նաև հաճելի անակնկալներ։ Տղամարդկանց համար, աղեղնավորները, ուշադրություն դարձրեք ձեր սիրելիներին, ժամանակ անցկացրեք տանը, հոգտարեք կենցաղային հարցերի մասին, որոնք երկար ժամանակ հետաձգվել են։ Ձեր զուգընկերոջ հետ միասին պլաններ կազմեք հաջորդ ամսվա համար, պլանավորեք հանգստյան օրերի ճամփորդություն։ Ձեր ուշադրությունը աշխատանքից մի փոքր հեռացնելով կօգնի ձեզ կայունացնել ձեր նյարդային համակարգը և նվազագույնի հասցնել ստրեսը։ Կանանց համար, արեք մի բան, որը ձեզ հատուկ հետաքրքրություն է առաջացնում։ Նախաձեռնություն ցուցաբերեք ձեզ հուզող հարցերում, օգնություն խնդրեք առաջադրանքները կատարելու հարցում։ Այսօր դուք շփվելու և մարդկանց գրավելու տրամադրություն կունենաք։ Հնարավոր են նոր ռոմանտիկ կամ գործնական ծանոթություններ։ Նոր մարդիկ ձեզ տեղեկություններ կպատմեն, որոնք օգտակար կլինեն մոտ ապագայում։ Շփվեք նրանց հետ, նրանք ձեզ օգտակար կլինեն։ Անձնական կյանք, ձեր զուգընկերը վիրավորել է ձեզ, մինչև հոգու խորքը։ Նրա գործողությունները միտումնավոր չեն եղել և նախորապես զղջում են, թե ինչպես են իրադարձությունները զարգացել։ Որոշ ժամանակ անցկացրեք առանձին և բաց թողեք իրավիճակը։ Դուք պետք է մոռանաք այս դժգոհությունը և առաջ շարժվեք։ Բաց թողեք և մոռացեք, այս ժամանակ ամեն ինչ կվերականգնվի և ձեր հարաբերությունները նորից վստահելի կդառնան։ Ֆինանսներ. Ձեր ազատ ժամանակը տրամադրեք ինքնակրթությանը և եկամտի նոր աղբյուրներ փնտրելուն։ Եթե դուք ակտիվորեն ներգրավված եք աշխատանքի մեջ, դա ձեզ լավ կանխիկ եկամուտ է խոստանում։ Պարզապես մի հրաժարվեք ձեր ջանքերից, առաջին մեծ գումարը ստանալուց հետո։ Շարունակեք ակտիվ լինել, այդ ժամանակ ձեզ ֆինանսական կայունություն է սպասվում։ Օրվա հաջողակ ժամը 17-ից մինչև 19:00-ն է, իսկ գույնը նեֆրիտի կանաչը։ Այդ եղջյուրներ,
Այսօր այդ ծխջուրների համար դժվար կլինի հասնել իրենց նպատակներին։ Միշտ ապեք, առաջադրանքները քայլ առ քայլ կատարելը ձեզ կտանի հաջողության։ Ձեր կատարած յուրաքանչյուր գործողությամբ ինքնավստահություն ձեռք կբերեք, իսկ երեկոյան ձեր ինքնագնահատականը բարձր կլինի։ Աշխատանքային օրից հետո ընկերների հետ քննարկեք վերջին նորությունները։ Հնարավոր է, որ ինչ-որ մեկը հանգստյան օրերին օգնության կարիք ունենք և նախապես պլանավորեք դա։ Եվ իր հետ պայմանավորվեք։ Տղամարդկանց համար բարենպաստ օր է այդ ծխջունների համար երկարաժամկետ պլանավորումների համար։ Այսօր դուք կարող եք ամեն ինչ ճիշտ հաշվարկել ու հաշվի առնել բոլոր մանրամասները։ Գտեք ձեր ժամանակը, օգտագործեք առկա բոլոր տեղեկությունները։ Հնարավոր է, որ ձեր մտերիմներից մեկը շտապ ձեր օգնության կարիք ունենա։ Կանանց համար այդ ծխջունների համար օրը հարուստ է դրական իրադարձություններով։ Սպասվում են լավ նորություններ սիրելիներից և նաև գումար կստանաք։ Հավանաբար ինչ-որ մեկը ձեզ համար անակնկալ է ծրագրում։ Այսօր պետք չէ կարևոր որոշում ներկայացնել ու լուրջ խոստումներ տալ։ Մի ծանրաբեռնեք ձեր գլուխը մտավոր աշխատանքով։ Այցելեք նաև մերսման, հրավիրեք ձեր ընկերներին զրուցելու։ Անձնական կյանք, ոմանք կարող են ժամադրության գնալ, և դա կարող է վերածվել ավելի լուրջ հարաբերությունների։ Ոմանք սիրո խոստովանություն կլսեն, նաև կանեն։ Ձեր զուգընկերը կընդունի ձեզ, նույնիսկ մի կասկածեք դրանում, վաղուց ժամանակներ բացվելու և վստահելու։ Ֆինանսներ. Այդ ծխջուններին դրական փոփոխություններ չեն սպասվում։ Ձեր գումարը մի վատնեք անօգուտ գնումների վրա։ Եթե մեծ գնումներ ունեք, նախապես պլանավորեք։ Վիճակախաղում կամ մոլախաղում անսպասելի շահույթի հույս չունենաք։ Այսօր ֆինանսական կտրուկ վերելքներ չեն լինի։ Ձեր հաջողակ ժամը 13-ից մինչև 15:00-ն է, իսկ գույնը մանուշակագույնը։ Ջրհոսներ. Գործեք արագ, կենտրոնացեք արդյունքի վրա։ Այսօր պետք չէ մանրուքներով շեղվել։ Կենտրոնացեք ձեր նպատակին հասնելու վրա և դուք հաջողությամբ կկատարեք բոլոր առաջադրանքները։ Մի մոռացեք ձեր խոստումների մասին։ Այսօր դուք պարտավորություններ ունեք ձեր ընտանիքի հանդեպ, նրանք հույսը դնում են ձեզ վրա։ Տղամարդկանց համար չի հաջողվի միանգամից կյանքի կոչել նոր ի հայտ եկած գաղափարները։ Գրեք դրանք, որպեսզի հետագայում կարողանաք վերադառնալ դրանց իրականացմանը։ Դուք չպետք է դրանք գովազդեք, քանի դեռ հստակ պլան չեք կազմել։ Շրջապատողները կարող են ձեզ շփոթեցնել մեկնաբանություններով և անտեղի հարցերով։ Սիրելիների հետ զրուցներում նրբանկատ եղեք։ Այսօր նրանք կարող են չափազանց զգայուն լինել, նույնիսկ աննշան քննադատությունների նկատմամբ։ Կանանց համար շրջապատողները ջրհոսին կբացահայտեն նոր կողմից։ Եթե նախկինում նրանց աչքում անվստահելի մարդ էիք, ապա այժմ պարզվում է, որ ձեզ կարելի է վստահել։ Այս հանգամանքը պատճառ կդառնա ձեզ նոր նախագիծ առաջարկելու, որում դուք կարող եք գերազանցել։ Շատ աշխատանք է ձեզ սպասվում, լավ մարզավիճակ պահեք, բավականաչափ քնեք և սնվեք առողջ։ Անձնական կյանք, նորովի նայեք հարաբերություններին, քանի որ ձեր զուգընկերն այլևս այն մարդը չէ, ում հետ սկսել եք հանդիպել։ Բոլոր մարդիկ ժամանակի ընթացքում փոխվում են, այլ կերպ նայեք ձեր ուղեկցին։ Այն ջրհոսներին, ովքեր սեր են փնտրում, իմ խորհուրդն է այցելեք կյանքի այլ ընտրանքային հայացքներ ունեցող վայրեր։ Դրանք կարող են լինել հոգևոր պրակտիկաներ, էզոտերիկ խանութներ, գուցե հենց այնտեղ էլ հանդիպեք հետաքրքիր մարդու։ Ֆինանսներ. Դուք փորձում եք լրացուցիչ եկամտի այլ աղբյուր գտնել, բայց դա ձեզ միայն ուժասպառ է արել։ Փորձեք հակառակն անել, ֆինանսական օրագիր պահեք, որում կտեսնեք ձեր բոլոր ծախսերը։ Հավանաբար ջրհոսները կարող են ինչ-որ բանից հրաժարվել կամ կգնեք ավելի շահավետ պայմաններով։ Օպտիմալացրեք ծախսերը և դադարեք հետապնդել լրացուցիչ եկամուտը։ Դա ձեզ համար ոչ մի օգուտ չի բերի։ Խուսափեք երեկոյան ժամը 5-ից հետո որոշումներ կայացնելուց։ Օրվա հաջողագույնը վարդագույնն է։ Օրվա ընթացքում զերծ մնացեք լարվածությունից։ Ձկներ. Աշխատեք նվազագույնի հասցնել մարդկանց հետ շփումը։ Շրջապատողները կկարչեն ձեզանից և կփորձեն ձեր մեջ ագրեսիա հրահրել։ Մի տրվեք սադրանքներին, պահպանեք հավասարակշռությունը։ Աշխատանքային հարցերն ինքնին կտեղափոխվեն ավելի բարենպաստ ժամանակ։ Երեկոն անցկացրեք տանը, հնարավորության դեպքում խուսափելով ընտանիքի հետ շփումից։ Տղամարդկանց համար հատկապես զգուշ եղեք պայմանագրերը լրացնելիս և վճարումներ կատարելիս։ Այսօր դուք պետք է ավելի շատ ջանքեր գործադրեք ձեր սովորական գործերը կատարելու համար։ Փորձի շնորհիվ կկարողանաք առանց սխալների գլուխ հանել հանձնարարված առաջադրանքներից։ Ռիսկի մի դիմեք, նոր բան մի փորձեք։
Դուք պետք է ապավինեք միայն ապացուցված լուծումներին։ Այսօր չպետք է լսեք ուրիշների կարծիքը, վստահեք միայն ինքներդ ձեզ։ Կանանց համար ձեզ անընդհատ կարող են շեղել սեփական գործերից։ Նրանք չեն կարող այսօր հաղթահարել առանց ձեր օգնության եւ արժե հաշտվել դրա հետ։ Ժամանակ կունենաք ձեր անձնական գործերն ավարտին հասցնելու։ Զգուշացեք, եթե ձեզ խնդրում են գումար փոխանցել, նրանք կարող են խաբեբաներ լինել։ Անձնական կյանք, հավանաբար ձկները կորցրել են փոխադարձ հարգանքն ու զգացմունքների նախկին ջերմությունը։ Ժամանակի ընթացքում որոշ մարդիկ սկսում են պահանջներ դնել իրենց ուղիներոջ առաջ։ Նրանք ցանկանում են, որ նա լինի իդեալական եւ համապատասխանի բոլոր ցանկալի չափանիշներին։ Նույնիսկ իդեալական մարդու մեջ ձեզ էլի ինչ-որ բան չի բավականացնի։ Սովորեք ընդունել ձեր երկրորդ կեսին այնպիսին, ինչպիսին նա է։ Հարաբերությունները մշտական աշխատանք են։ Աշխատեք միասին եւ դուք կպարգևատրվեք։ Ֆինանսներ։ Ձկները կունենան բոլոր պայմանները բիզնեսի բարենպաստ զարգացման համար։ Հետևեք նպատակին, առանց որևէ քայլ շեղվելու։ Կրտնաջան աշխատանքի շնորհիվ դուք կկարողանաք հասնել ցանկալի արդյունքի։ Բայց եթե դուք պարզապես սպասում եք, որ գումարը հոսի ձեր գրպանը, ապա լավ եկամուտ մի սպասեք։ Խորհուրդ չի տրվում միաժամանակ մի քանի գործունեությամբ զբաղվել եւ կենտրոնանալ մեկի վրա։ Այսօր դուք կարևոր ժամ եւ գույն ունեք։ Կարող եք գրել այն, ինչ որ կցանկանաք։ Այսքանը, լավ եղեք։